հանձնել է, հանձնել 5000-ից Դուք այնտեղ եք եղել, փաստեր ունեք։ Հա, հա։ Հոկտեմբերի 26-ին Պրահայում հայտարարեց։ Եթե մերը լիներ, ոչ մեկ չէր կարող։ Այսինքն մերը լիներ։ Իմ եղբայրը Արցախում է զոհվել, դուք ասում եք Իմ քրոջ որդին էլ Արցախում է զոհվել, ցավոք սրտի, մենք երկու պատերազմների։ Ձեր ինչ գործն է։ Իմ գործն է, լրագրող եմ, հարցնում եմ, որպես զոհված։ Ես էլ իրավունք ունեմ իմանալ։ Տեսեք, ես էլ քաղաքացի եմ, իրավունք ունեմ չպատասխանել ձեր ցանկացած հարցերին։ Դուք պետական աշխատող եք, պետական աշխատող եք։ Որ կառույցից եք դուք։ Նիկոլ Փաշինյանի հորդորով եք եկել։ Ոչ, ես իմ ամեն կիրակի գնում եք պատարագների։ Այստեղ լինելու։ Ամբողջ համացանցում։ Այսինքն Տեր Արամի նախկին Տեր Արամի գրառումից։ Ինչու նախկին։ Ինքը քաղաքացի Ստեփան Ասատրյանն է։ Այն մարդը, ով օծել է իրեն, այն մարդը, ով օծել է, նա էլ կարգալույծ է։ Հանգիստ, հերթով։ Ասում եք ում կողմից։ Այն մարդու մասին խոսենք։ Ինքը օրենքի մեջ է, վեհափառ կոչվում։ Այսինքն անօրինական է եղել նայեք, երբևէ այդ բառը վերլուծել եք վեհափառ։ Իսկ ամբողջ փառքերից վերև։ Շատ լավ գիտեմ, հրաշալի գիտեմ, ինչիս է պետք։ Կանոնակարգով խախտվածներ օրենքներ։ Ինչ է արել։ Շուտով կիմանաք։ Շուտով ամբողջ համացանցով ինչ է արել։ Ես ասեք իմանաք։ Ես լսելով գիտեմ, բայց դուք փաստերով կիմանաք շատ շուտով։ Այդ փաստերը դուք եք ներկայացնելու։ Ոչ, ներկայացնողը կներկայացնի, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք և լուսաբանում եք այսպիսի արտառոց հրաշալի դեպք։ Ես արտառոց է, որովհետև կարգալույծ քահանան է մատուցելու պատարագ։ Մեր համար, ժողովրդի համար նա կարգալույծ չի։ Նա մեկն է, ով որ համացանցում։